Որն է հայ-արաքելական եկեղեցու ներկայացուցչի տեսակետը սահմանադրության նոր նախագծի վերաբերյալ, հաշվի առնելով այն դրույթները, որոնցով երեխաներին առավել շատ իրավունքներ են տրվելու ծնողների նկատմամբ։ Մարիաթորի թանգարանների և արխիվի պատասխանատու տերասուղի Քահանա Կարապետյանը նշեց. Երբ որ երեխան իր ընտանեկան միջավայրում կարողացավ ստանալ քրիստոնեական բարոյագիտությանը համաձայն դաստիարակություն և մեծանա աստվածային օրենքով, նման խնդրի առջև երեխան չի կանգնի և հայ ընտանիքը չի կանգնի։ Եթե հայ ընտանիքը իր կյանքը կերտեց համաձայն մեր ազգային ոգեկանության, մեր ազգային արժեհամակարգի, որևէ օրենք, որևէ կարգ երբեք չի խախտի այն դրվածքը, որ հազարամյակներ շարունակ ունեցել է հայ ընտանիքը։